Մեր տանը աշուկն է մայրս։ Մեր վերաշուկն է մայրս։ Մեր տան անտունն է մայրս։ Մեր արծվաբունն է մայրս։ Մեր տան ծառան է մայրս։ Մեր տան արքան է մայրս։ Մեր տան փոքյունն է մայրս։ Մեր հացն ու ջուրն է մայրս։ Մեր տան անճարն է մայրս։ Մեր դերն ու ճարն է մայրս։ Մեր տան ծառան է մայրս։ Մեր ծառան քույրն է մայրս։ Մեր տան անկունն է մայրս։ Մեր անուշքունն է մայրս։ Մեր տան ճրագն է մայրս։ Մեր այգին է մայրս։ Մեր տան սիստ է մայրս։ Մեր տան մասիստ է մայրս։ Մայրս մեր հացն է մայրս։ Մեր տան աստվածն է մայրս։ Հայեց է սիրիուսուցիչներ մանիկներ։ Այսօր 8-րդ դասարանի աշակերտները կազմակերպել են մի փոքրիկ անակնկալ ծերեկույն նվիրված մայրերին, մայրության և գեղեցկության տոնին։ Այսօր մենք հավաքվել ենք եւս մեկ անգամ գոմերցելու, մեծարելու, շնորհակալություն ասելու մեր մայրերին և ուսուցիչներին։ Ընդհանուր կատարելությունը, կյանքի շարունակությունը, մայրությունը գեղեցկության մեջ է և պատահական չէ, որ այս տոնը կոչվում է մայրության և գեղեցկության տոն։ Որովհետև մայրությունը ինքը հենց գեղեցկությունն է, իսկ գեղեցկությունը մայրություն։ Բոլոր մայրերը գեղեցիկ են ակնկալելի իրենց զավակների համար։ Եվ պատահական չէ, որ մայրության և գեղեցկության տոնը գարնան է, որովհետև գարունն է բնության զարթոնքի, կյանքի սկիզբը, նոր կյանքի սկիզբը։ Եթե գարունը բնության և կյանքի սկիզբն է, ապա մայրը բոլորին։ Սիրելի մայրեր, ուսուցիչներ, մեր հանդիպման առիթը այսօր դուք եք։ Առիթը բաց չթողնելով ուզում ենք սիրո և հնչանքի խոսքեր ասել ձեզ, ուրախացնել մեր երկու պարով, չէ՞ որ միշտ ձեզ մեր կողքին ունենալով հաճախ մոռանում ենք այդ մասին։ Իսկ ինչ հետ եք ապրում այս տոնը և երբանից են տոնում այս տոնը։ Մարիամ, այդ ո՞վ է, ո՞վ է։ Ուրախացիր, ով շնորհք կա, դերը քեզ հետ է, օրինակ ես դու կանանց մեջ։ Ինչպես դա կարող է լինել։ Մի վախեցիր, Մարիամ, դու շնոր ես գտնել Աստծո առաջ, դու պիտի հրիանաս և մի որդի պիտի ծնես, և նրանունը պիտի դնես Հիսուս։ Միթե ես էլ չեմ խաբվի Եվայի նման։ Աստծո համար անհնարին բան չկա։ Անավասիկ եմ, տիրոջ աղախինն եմ, թող որ նրա խոսքի համաձայն լինի ինձ։ Որպես Աստծո խոսքերի ապացույց, ահա քեզ Բրավիոն ծաղկեպը սակը, որը հյուսված է դրախտի ծաղիկներից։ Անսա շատ տարն է, եվ այդ անայք չէ կարոտ բաս տողմել տոնը կրկնակի նշելու հնարավորությունը։ Ազարեն արելուսուրես կաղականին ազգային ժողովում ունեին մեջամենը չորսկին բարգովում։ Իսկ ինչ չի կարող անել հայր հնարավորություն, համախմբա կանել ժամեցի բոլոր պատահականների կանացը կոչ արեցի, որպեսի ընդունեն այս օրենքը։ Իսկ ինչպես դրան կարող են։ Տղամարդած մաքուր հագուստ և նախաճաշ չտրամադրել։ Իսկ որ տղամարդը կարող է դիմանալ հաստատական որոշում ուտված ծնոջ հետ։ Իհարկե, ոչ ոք։ Արդյունքում 1926 թվականին հենց առաջին ընթերցմամբ ընդունվեց ապրիլիոթը մարության գեղեցկության տոն նշանակելու որոշումը։ Ապրիլիոթը այն եզակի տոների չէ, որ ունի երկու իմաստ։ Առաջինը հայրենական եկեղեցին նշում է Սուրբ Քույր Մարիամի ավետման տորը, երկրորդը մայրության և գեղեցկության տորը։ Կաթողիկոս Գարեգին երկրորդի տնօրինությամբ այդ օրը հայտարարվեց մայրության օրինության օր։ Այդ տոնը հատկապես լավ է նշում հայկական օջախներում։ Նախորդ անգամ եք տեսան, թե ինչպես են նշում Նոր տարին Բարխուդարյանների տանիքը։ Եկեք դիտենք, թե ինչպես են նշում ապրիլի 7-ը։ Բալո, այս օրը չորը։ Հինգշաբթի։ Հինգշաբթի է, հա՞։ Այս օրը ամսի քանիսն է։ Արմար ձեզ զզվուցի, լասը տնամով կնոտնա, ունդ հաղում նա ապրի։ Ամեն անգամ ես քեզ պետք է ինչ ացնեմ։ Ուղիվ ես թողում, որ մարդ իշ այս օրը չորա։ Բայց ի՞նչ որած տան սենսեին, ամեն անգամ այս օրը գիտես ինչքան նվերներ էի ստանում։ Դե գնա, որած ընդ փոթեզը նվերներ։ Դու ես չես լախացնի։ Իլից պասում, ասա բա։ Ես օրի ճորա։ Որասը ծնտսը կհավատա։ Աշնանա որ, հայ տարը դարը։ Բա, ես օր ապրիլի 7-ն է։ Արա, ես
Thank you.
Հայրական ծնեց մորը հանճարեղ, ահա թե ինչու եր պետք է տեսնում, Աստուծ առաջ մայրն է մեզ հասնում։ Այս անասված դարմ է խեղջ, ուր հավատն է մի նոր հայաց, ու չես գնի ոչ մի մոր մեջ, թե կուս մի թել անասված։ Մորս բարի աչքերի մեջ մեծ հաչեցյալ է խոսում, ես Աստուծ օգնածայրը սրտիս միջից եմ լսում, ինչքան է սպեր դառնա իմ դարի չար սատանան, ինձ չի կարող անդուն գցել, ինձ հետ Աստված է խոսում։ Մայրես, ես ձեր խղճին մատա, դուք եք կյանքը նուրբ պահում, դուք եք միակ փոփանքը, դուք եք վանքը սուրբ պահում, ձեզ երգելով մորս եմ երգում, մորս գոքով ձեզ կերգեմ, երգիրա, մայրն է միայն խիղճը, խիղճի կյանքը նուրբ պահում։ Ամենից առաջ մեր մաղթանքներ ձեզ, աշխարհի ամենաբարի մարդիկ, մեր համբերատար շնորհաշատ ուսուցչուհին է, թող որ կյանքում միշտ երջանիկ լինի, թող ձեր դեմքին միշտ ճողաշուպին ու երջանկություն։ Սիրելի ուսուցիչներ, մենք սիրում ենք ձեզ, և պատահական չէ, որ դուք համարվում եք մեր երկրորդ մայրը, իսկ դպրոցը մեր երկրորդ տունն է, մեր ծնողները մեզ ծնում են և մեծացնում, իսկ մեր ձևավորվող մարդը, գեղեցիկի, բարձի մասին պատկերացումները, գիտելիքի աշխարհը, ձեր սիրո, աշխատանքի արդյունքն է։ Մեր ձևավորված ամենալավ բաների համար պարտական ենք ձեզ, և ձեզ ասում ենք, մենք սիրում ենք ձեզ։ Thank you.
չանաչ զարդուկ է ապա։
Մորը կորնակ է, 7 բաժակի անձ կգամ։
Աշխարհում նույնն է։
Thank you.
Մարության և գեղեցկության տոնին։ Խոսքը տրվում է Տիկին Ազարյան։